Տիկինն Ազարյան, գիտեք որ հա ընդդիմադիրները արդեն մեկ շաբաթից ավելի հակակառավարական ցույցեր են իրականացնում պահանջելով վարչապետի հրաժարականը։ Իշխանական խմբակցության համար արդյոք ընդունելի է վարչապետի փոփոխություն, եթե դա լինի նոր վարչապետը իշխանության կազմից, թե ոչ։ Շնորհակալություն հարցի համար։ Ոչ, այդ տարբերակը ընդունելի չի։ Որքան էլ պարադոքսալ հնչի, բայց այս իրավիճակում հենց Նիկոլ Փաշինյանն է կայունացնող գործոնը։ Դուք տեսաք, որ երեք Հայաստանի Հանրապետության հրապարակում հավաքվել էին մարդիկ ի աջակցություն վարչապետի, և միայն վարչապետը կարող էր խոսել և խոսեց այդ մարդկանց հետ, հորդորելով գնալ տուն և չլարել իրավիճակը։ Ես չեմ պատկերացնում, որևէ մեկ այլ մարդ, թեկնածու, ղեկավար կարող է կայունացնել այդ վիճակը, կայունացնել իրավիճակը, որքան էլ ասում եմ պարադոքսալ հնչի, բայց Նիկոլ Փաշինյանի գործոնը ավելի շատ կայունացնող է այս իրավիճակում, քան ապակայունացնող։ Այնպես որ ոչ, չեմ պատկերացնում այլ թեկնածու։ Ձեր հարցը խնդրեմ ներկայացեք։ Հանրային հեռուստաընկերություն Վայդավության Տիկին Ազարյանի 9-րդ կետը հայտարարության վերաբերվում էր մեղրիով միջանցքի ապահովմանը Նախիջևանից դեպի Ադրբեջան։ Կխնդրեի մեկնաբանեք, ինչպես եք դա պատկերացնում, ով է կառուցողը, ինչ պայմաններում, ինչպիսին է լինելու մեղրեցիների վիճակը։ Ուզում եմ հասկանամ այդ պատկերացումը ինչպիսին է ձեր իշխող քաղաքական խմբի մոտ։ Այդ նույն 9-րդ կետում, եթե խոսքը վերաբերում է ինչ-որ բան կառուցելուն, այդտեղ գրված է կողմերի համաձայնությամբ, այսինքն որևէ բան կառուցել, որտեղ կառուցել, կառուցել թե չկառուցել ընդհանրապես որևէ նոր ճանապարհ կամ որևէ այլ ենթակառուցվածք տեղի ունենալու կողմերի համաձայնությամբ ապագայում, այս պահին խոսքը անցման թույլտվության մասին է, այսինքն քաղաքացիական բեռների տեղափոխման թույլտվության մասին, ճիշտ այնպես, ինչպես այլ երկրներ, մենք այլ երկրների տարածքով մենք կամ իրենք տեղափոխում են իրենց բեռները, սա նույնիսկ սուվերեն միջանցք էլ չի, կհիշեք սուվերեն միջանցքի գաղափարը նախորդ 20 տարի առաջվա բանակցություններից, հա, սա սուվերեն միջանցք էլ չի, սա մեր տարածքն է, ոչ մի սանտիմետր հողի սուվերենություն չի զիջվել այդ հատվածում, այսինքն Հայաստանի Հանրապետության Սյունիքի մարզից, և ընդամենը տրվել է թույլտվություն անցնել մեր տարածքով իրենց քաղաքացիական բեռների, ու նաև եթե այդ նույն կետը դուք կարդաք, այդ մի մասը Սյունիքի մասը մանրամասնված է, բայց գրված է, որ բոլոր ենթակառուցվածքները պետք է բացվեն, ապա շրջափակվեն, այսինքն նույն ձևով նաև մենք կարող ենք այլ ենթակառուցվածքների ապա շրջափակման հարց դնել ընթացքում, այսինքն այդ ամեն ինչը մնում է ապագա բանակցություններին,